Ջան, ջան, պակա, մենք ինձ սխալ արեցինք, որ շուտ ամուսնացանք։ Լենդ է, թռվռալով իրա համար գնում ա մարդը, բա չէ, իմ պես, ես պիտի աշխատեի, սովորելուց հետո ես պիտի աշխատեի, հետո նոր։ Հա, դե լավ։ Դե ինչը լավ, հիմա նստել եմ սենց որ ինչ։ Մի հատ միտք ունեմ, բայց չջղայնան ասել։ Ինչ։ Արի բաժանվենք։ Ես գնամ աշխատեմ իմ համար, կայանամ, հետո կորոշենք, միանում ենք թե չէ։ Աննային որ տեսանք, ինքը գնացել է Չեխիա աշխատանքային վիզայով, հիմա ընտիր աշխատում Ասի չէ։ Աշխատում է իր համար երջանիկ է, դու չես ուզում ես երջանիկ լինեմ, արի բաժանվենք էլի։ Հիմա դու առանց ներվանանալու ինձ լսում ես, ինձ չես ընդհատում։ Հիմա մի հատ վիզայի հարցը կլուծենք, կիջնենք ներքև կբաժանվենք։ Ինչ ես Մի ընդհատի ասեցի, կիջնենք ներքև կբաժանվենք, բայց վիզայի հարցը մի հատ լուծենք նոր։ Այս fast վիզան կհիշես, իրա միջոցով Անժելո Ամերիկայի վիզա ստացավ։ Հիմա նայ, Եվրոպայի հարցը լուծում ենք, իրանք աշխատանքային վիզաներ են հիմա կարողանում տրամադրեն դեպի Եվրոպա։ Էդի անում ենք, գնում եմ Եվրոպա, լիքը փող եմ աշխատում, չէ՞, լիքը փող եմ աշխատում, գալիս եմ, կհասկանանք, ամուսնանում ենք նորից, թե չէ։ Ասեցի կհասկանանք, հիմի մի մարդկանց մոտ ես նոր Instagram-ը որ բացել եք, էդի դե վիզա Եվրոպա, չէ՞, էդի աշխատանքային վիզաներ ա դեպի Եվրոպա, շատ լավ ա։ Ինձ ձեր ամուսինն է գալու։ Նախկին ամուսինը չէ, ինքը չի գա։ Մի ճպցրա, մենք պրոստը հեշություն արինք, մի քիչ շուտ ամուսնացանք, այդպես գործը մնաց, ես մի գնամ աշխատեմ, հետո կհասկանանք։